rabiş. Dəxma bir daha dəxma var da var. Babun rastiz, asfalt bəqi hazır yani. Yüzü de öyle etsin. Babun et kapıdır ya kanatıma, kaydır. Ara bunun bir üç tırnakçıydı ama. Dəxma bir daha. Cincan, nor lirikakan katakergüçün. Լավագույնները ձեր կանանց համար։ Մարտի 27-ին Ստանիսլավ Սկոնդան ռուսական թատրոնի շենքում։ Ջին ջան։ Տիրուիս։ Մի հատ։ Տիրուիս։ Մի հատ։ Տիրու։ Հի։ Ջան, նոր լիրիկական կատակերգություն։ Լավագույնները ձեր կանանց համար։ Մարտի 27-ին Ջին Ջան։